ստանալ Ադրբեջանի անդամակցությունը հիատմեին եւ հապկին։ Հենց սա է Ռուսաստանի բոլոր ջանքերի գլխավոր նպատակը, Պատմության ինստիտուտի տնօրենի համոզմամբ։ Ռուսները փորձում են կրկնել նույն սցենարը, որը մեկ դար առաջ գործի դրեցին։ Թուրքագետը նկատի ունի 1920-ին Քեմալական Թուրքիայի հետ մերձենալու պլանը մեր տարածքների հաշվին։ Պատմաբանը պնդում է, դա անհեռանկարային է։ Ինչպես Թուրքիան այն ժամանակ Ռուսաստանին մոռացավ ու նետվեց Արևմուտքի գիրկը, դարձավ ՆԱՏՕ-ի անդամ, այնպես էլ հիմա նավթային Ադրբեջանը ռուսներից կախված չի լինի։ Միակ հարցը, որով Ռուսաստանը կարող է ազդեցության որպես լծակ օգտագործել Ադրբեջանի դեմ, դա Ղարաբաղի հարցն է։ Այստեղից էլ պատմաբանի եզրահանգումը բանաձևի տեսքով։ Մեր ռազմավարական դաշնակիցը, բայց մարտավարական խնդիրներում մեր դաշնակիցը չէ։ Դաշնակիցն է մեր հարևանի, որին կոչել է ռազմավարական գործընկեր։ Պատմաբանը հիշեցնում է Ժիրինովսկու խոսքը, գլխավոր ազդակը նրա շուրթերով է ասվել. Ինչ է Ադրբեջանին դեն շպրտենք, որ նետվի Թուրքիայի գիրկը, միջդեռ թուրքագետը հիշեցնում է, որ Ադրբեջանը վաղուց է թուրքերի գրկում, բայց դա մի կողմ։ Հիմա Լիբանանի ազդակ թերթի գլխավոր խմբագրի համոզմամբ արտգործնախարարությունը լուրջ անելիք ունի։ Աշխարհին պետք է ցույց տա եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի ահաբեկչական դիմագիծը։ Հագարագորդների իբրև ռազմական անցակործ, իբրև ահաբեկչական պետական միավոր եւ Թուրքիան իբրև ահաբեկչության գլխավոր արդատրամաս այսօր ամբողջ աշխարհին վտանգ պետությունների ներգայացումը, այստեղ ակտիվ աշխատանք ունեն գադարերի մեր արդակին դիվանագիտությունը եւ մեր հայտադի հանցախմբերը միասին։ Լավրովի այցի օրը Պատմության ինստիտուտի տնօրենը հայտարարում է, եթե Հայաստանը նույնիսկ մի փոքրիկ տարածք զիջի, կկրկնվի այնինչ եղավ 100 տարի առաջ՝ ցեղասպանություն։ Արցախի հայությանը սպառնում է ցեղասպանական գործողություն Ադրբեջանի կողմից եւ այս վերջին վայրագությունները, որոնք Ֆիլիպի Մագարդակի գործողություններ էին հայ բնակության եւ զինվորականության նկատմամբ, հուշում են, որ իսկապես Արցախը կարող է ենթարկվել ցեղասպանության։ Պատգամավորների մակարդակով եվրոպական խորհրդարանի եւ այլն խոսվում է այն մասին, որ ցեղասպանությունից Արցախի հայությանը փրկելու միակ ճանապարհը Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչումն է։ Ու քանի դեռ այս մոտեցումը հնչում է եվրոպատգամավորների շուրթերով, պետք է շտապել ու ամրապնդել այն ամբողջ աշխարհում։ Պատմաբանի խոսքը դիվանագետներին է ուղված։ Շաքե Ղազարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։